Էլեկտրական ցանցերը խլեցին Կարապետյանի ձեռքից։ Այս ամենը տեղի ունեցավ հայկական պատվիրակության Թուրքիա այցից հետո։ Ձեր կարծիքով խլեցին, որ ի՞նչ անեն։ Ես մի ուրիշի կտա, այն մարդն էլ չէ օգուտ կտա իրան, բան, կողմնակիցների համար։ Սամվել Կարապետյանի էլեկտրացանցը խլել ա, որ իրա մի ուրիշ չափ աղքատ կնգաբրեգամներին կպերի ղեկավար կտնի, այդ էլեկտրոցանցը բան կանեն, կօգտագործեն։ Որ իրանց մեջին տան, իրանցից մեջին տան։ Որ մենք գնանք բանի Թուրքի լծի տակ, դրա համար խլեցին, որ հպատակվենք Թուրքիային, էդ է։ Էս ձև որ գնա Հայաստան, պետք է Թուրքիային տան։ Գուցե զուգադիպություն եղնի կամ ինչ որ մի հատ բան կա պայմանավորված, չեմ կարող ասեմ։ Տան ուրիշի էլ ինչ պիտի անել։ Հետաքրքիր անցա։ Դա ինչ խլեցին, այ ցավը տանեմ, դա իրանք չեն խլում, խլողները այնտեղից է գալիս։ Հայաստանը խլել են հայ ժողովրդի ձեռից, դուք ասում եք էլեկտրական ցանցերը խլել են Սամվել Կարապետյանի ձեռից։ Հայաստանը ընդհանրապես ամբողջ այս երկիրը խլել են հայ ժողովրդի ձեռից։ Հիմի թող մի հատ էլ Սամվել Կարապետյանի ձեռից էլ էլեկտրոցանցերը խլեն, ոչինչ։ Ինձ թվում է մեծ կորուստ չի երկրի հետ համեմատած։